Ես եմ Ալեքսը եւ այսօր մենք վերջապես նորից հանդիպում ենք միմյանց եւ այսօր խաղալու ենք մենք ապերգինոստից մենք խաղալու ենք Brawl Stars վերջապես Ժորջան ճիշտ է ես մտնդը վիդեո էի արե բայց Brawl Stars-ը երկար վիդեո էի արե այդի փաստորեն ձենը չէր լսվի այդքան տանջանքներս գնաց կորավ ու այդ վիդեոն դրամար չեղավ YouTube-ում Դրա համար ես հասել եմ 1109 կուբեկ ու ունեմ El Primo-ին շատ լավ խաղացող եմ։ Այն այսքան խաղացող ունեմ, ես մի քանի օր առաջ էի սկսել։ Ահա, Ժորջան, ունենք Շելին, Նիտային, Կոլտին, Բուլին, Ջեսին, Բրոկին, El Primo-ին շատ լավնա, Բարլին, Պոկոին, Ռոզային, Կարլին, այսքան ունենք 11 հատ։ Ժորջան, կփորձենք այսօր խաղանք։ Բայց խաղանք, ասենք որ ռեժիմում մի վարկյան ես մտնեմ, ստեղ զադանիաներ կան էլի։ Կվեստներ կան, ստեղ ուր է դի, ես ինչ ասում եմ, զախված կրիստալով էս այդ խաղան։ Վսյո Ժորջան, գնացինք։ Գնացինք խաղալու։ Հա մի հատ զադանյակ անենք Ժորջան, քիչ եկեք դենի չսենք, համ զադանյակ անենք, համ եկ փորձենք լավ խաղանք, չեմ ասում մայ պրո եմ, բայց նորմալ եմ էլի։ Տակ։ Խնդրեմ մենակ կրենք էլի աղբոպես։ Ճիշտ է, մի քանի ռաունդ ունեմ կրել եմ, բայց կախեց մի վերքը թողնում եմ ապրես։ Ահա, տակ, անորմալ է նա ասեմ։ Ա, տրան, տրան, չա, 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 սպանես։ Ես մոտիկ։ Արա, արա, էստե, օպա։ Արա, սպան, արա, սպան, սպան։ Ահա, շատ լավ, տրան, տրան, ժող։ Տրան, չեմ ուզում երնեմ։ Մենք թռնում ենք, գնում ենք խաղալու։ Արստար այդ ու արդյուն ես խպում։ Արդրանք։ Ժորժան մալմը լավ էր ուղել, լավ ենք այլ շատ է լավ ենք խաղում։ Արա այդ ու ես խպում, արա այդ ու ենք երոչում։ Չտա Ալեքսը չխպետ, բայց այս։ Արի, արա, արստեր բարա։ Տա խպի, արա, խպի, խպի։ Արդրանք։ Արստեր։ А, тран, тран, жок, тран, тран, жок. А, тран. Пойди похвани, жок. Чука карвел. А, тран, жок. Сейчас, мы тянем. А, то. Че, жок, че. Չեժու Չե Չինա եմը Չե պետք է ընջող, պետք է ընջող, պետք է ընջող։ Ջան ժող գրինգ։ Ջան արա, շատ լավ է։ Օ 21000 ռուբլ, շիշ լավ խաղցանք։ Արդյունքում ես լավ եմ խաղում El Primo-ով։ Ժորժան, եթե դեներ եք գալի, կներեք 1000 անգամ։ Օ՜, զեյծ, դենյան, զդանյանիկ։ Յաշիկը չենք բացի, հետո մի անգամ հատ վիդեո կգցեմ, կարճ է դի։ Ժորժան, մի վրկի մեծ ստոպ տամ ու կմիանամ ես։ Ժորժան, ես մի նորից միացա։ Մատ նորից, ա, լավ, հիշեցի, լավ, քվեստը նորից եմ մտում, սախվատ կրիստալով։ Ու նորից պետք է գնանք մի ինչքան ուրան, 70000 ուրան օրոք ու մի քանի խաղ իրար հետևից խաղանք, մինչև այդ 70000 ուրանը միանգամից լցվի ժողովը։ Բարձից, բարձից, ահա, այսով, այսով, այսի, չգիտեմ, ով այսի դուք մի հատ իրան ապրեք գզեք իրար, որ հետո ես Ալեքսը լարա այդում եք խաղում, արա Ալեքսը, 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 Ատրանք, որիսով է հետևից։ Ատրանք, մի հատ ունեմ, մի հատ ունեմ։ Արա, այդ ու ես խփում, արա, գիտես ես ով եմ, Ալեքսն եմ հայտնի։ Ախ, քծիպ խաղճող, խաղճող, դիչ բարասի։ Արա, այդ ու ես խփում, ինգեր ջան։ Ապեր ինձ մի խպի է կսպանես, դա շատ վատ կլինի քո հետև
Այսինչ արա գնացինք, արա այսինչ է, ո՞նց է խաղում, այսինչ ո՞տ է խաղում։ Կարող է սա հաձեր մոտ հարցարա չեմ, իհան ես ասում վատ եմ խաղում, այն մեր արա ինչ է կուլում են ինձնից։ Արա մեր, արա իրանք են, ոխա, լավ ժող, պտի սպանենք էտ հզորին, այն դավայ, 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 արա խաղ այ Այս քանը այդ կարը լավ արը Այս մեր խաղցողներ ուր են Չէ պետի սպան են բնում Չէ թու կարվանք ժող Շատ պատա Լավ ժող ժող նորից ենք խաղ մեր կուկուբը կործինինք Վայց ստաստեր կոզարվում տարանք Լավ ժողովուրդ, նորից ենք խաղում, ոչինչ չենք ուշադրվում, հիմա կկրենք, մի հատ կկրենք, Դիմա, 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 տաքս, ապա ջան, ու քիչ ոս մնալի գլխնես մի տեր, ա, չկա խե, արա, արա, այս ով այս Դինամ, ապա ջ, ծոր սխալ մարդու ես տպում, ես պետք ես տպում, դրանք արա, այս ինչ քիչ դրանք ես, արա, արա, պի, Արա, խախը Ես պետի սպանում մեր բյում Արա, ուր են ես բարպշոտ տեժով Արա, իս ուր եմ ես, ող Արա, լով էլ կամբե, ոչ կրած մարջկա դարիստ է արա այտում էր աժող այս ուժ ուժող է կախում ու այդպայից հերեմ է արա այս սովա ես ենց խապում ժուրջան կներեք էլի որ կախում է այդ ինչ է դիվ այդպայից է սենց անենք Եկալումեք, եկալումեք, ժողջանը, դրան, արա չէ, չէ ժող, սպանեք արա խաղցա լվայ, արա ես ինչ եմ խոսում, չէ արա խին կարվում, մեր ընգեր նորում մերը չի դրոմա են կարվում, արա կարվում, արա կարվում, այդ, հավակում ենք, հավակում ենք, արա, ա, դրան, Հան ժող, տասը բարկ եմ Չէ Նորից Հան Պախպան ենք մեր ուժորը Արա դեր Չան ժող, վերջապես, վերջապես Ահան, արա դեր Հալա բա եկեք ես տղու հետ խաղանք, ոնե հեշտ կլնի միատ եկեք վիզիտանք Ժորջան նայք ապեր լավելի Ապեր զախապելի Դի լավ չես ապեր Չեմ ուզում Հլկանի, սոնց, չենք ուզում ենք էր ջան Ի, առաս, լսնան է, առա ուր է էլ պիտում ասը Սել պիմով եմ խաղում Չեմ ուզում ենք էր, ապեր Ահան, վսյա գտավ, չէ, գտավը գա կատով Նա դու այլ նմ ժող Ապե, եթե ինա դու ես անում, գոնե նենց հարա, որ քեզնից, այվեն թանենք սիրահից, ենենք արա, այ արա, ետ, արա, ում թանենք, հելենք արա, չի դող այսի մենք խաղանք, ինա դու է բրնես, այ, արա, ոնց հանենք սրան,
Ունեմ բանը լինելա։ Так, Դե ինձը զզվծրեց։ Так, Ժողջ ջան։ Ինչ դամբուլ էր արա մեր մոտ։ Նա ոնց է խաղում։ Նա, ասում են նորմալ նույն է խաղում։ Հա, ապեր որ կծում ես արի մերի գոն։ Ախորանիք։ Չողար ես ինչա։ Հետի մետ ես արա։ Ar ste, ce cali? Lezniți bănel covun, da, sirin ce te vajun. Ai zine, ma... E porni ce stăm, a ce e tens covun, ce nu mere să nu încă, dar dacă ce nu mere să nu balajun. A hascățan, havar ce ghidem bățet, când havar ghidem. Ara, merg nu merg, tăhăic. Și eu merg nu merg. Orică, acum am mec, nu-i ce-mi jocul, merg. Ciu, mere, care mere? Ce să dăm mere? Tu joc lov! Ce, niet! Niet, ce, ce, ești ce-mi trebuie să... Nu le fac ce... Ara-i tine, mă, tine, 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 Ara ești cine mai că vând să zâzvă, ara ești, ai să zâzvăm să iau nicias. Și o joc, hei lang. Hei lang. Aha, joc, nec? Ha, jorti mă dă nec, inci astăg? Ha, jorti ta să tătă vând să-i nasăm. Să-mi vând să-i nasăm, Cristal. Ce uriști să-i nasăm, să-mi ce mi-și Ba George John, verchapes, verchapes. Լավ George John, երևի այսքանով ավարտենք մեր վիդեոն, չեք մոռան, բա ժողովրդագրվել, ալիքին, սեղմել, like George John, եւ այս վիդեոյի տակ եթե հավաքում ենք 5 like, դուրս է գալի իմ ու Նորոյի հետ, Նորոյի, գիտեք էլի Նորոյին, իմ ու Նորոյի հետ Brawl Stars։ Դե ի՞նչ, հաջողություն բոլորին։